Միքայել Մինասյանին կալանավորելու որոշումը կայացվել Գորա Աբราհամյան։ Երևանի Ընթանուր իրավասության դատարանը հունիսի 10-ին բավարարել է քննիչի միջնորդությունը եւ կալանավորելու որոշում է կայացրել Սուրբաթորում Հայաստանի Հանրապետության նախագին դեսպան Միքայել Մինասյանի վերաբերյալ։ Այս մասին իրավաբանկ.et-ն դերույցում հայտնեց Հայաստանի Հանրապետության գլխավոր տվյալների խորհրդական Գորա Աբราհամյանը։ Աբราհամյանը նշեց, որ այս պահին հայտնի չէ թե որտեղ է Մինասյանը, նա հետախուզման մեջ է։ 2020 թվականի մայիսի 6-ին նրան կալանավորելու որոշում է կայացվել, սակայն դեկտեմբերի 20-ին վերաքննիչ դատարանը bekանել էր այդ որոշումը եւ գործն ուղարկվել Արաչին ատյան նոր քննության։ Հիշեցնենք, որ ըստ ՊԵԿ-ը հաղորդագրության Պաշտմadırվակ քրեական գործի դրվագներից մեկով, բավարար ապացույցների համակցությամբ որոշում է կայացվել Միքայել Արայիմինասյանին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 310-կետ 1 հոդվացի առաջին մասով ապօրինի հարստանալը 313-կետ երրորդ հոդվացի երկրորդ մասով հայտարարագրման ենթակա առանձնապես խոշոր չափերի տվյալների ཐակցնելը եւ 190-րդ հոդվացի երրորդ մասի առաջին կետով առանձնապես խոշոր չափերի հանցավոր ճանապարով ստացված գույք նորինականացնելը որպես մեгаդրյալ ներգրավվելու մասին։ Քրյական գործի նախաքննությամբ հիմնավորվել է, որ Միքայել Մինասյանը, հանդիսանալով Հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձ, հաշվետու ժամանակահատվածում այն է 2017-ից 2018 թվականների ընթացքում միլիոնավոր դրամի չափով ավելացրել է իր գույքը որն եկանորեն դերազանցել է իր օրինական եկամուտները եւ ողջամտորեն չի հիմնավորվել դրանցով այսինքն ապօրինի է հարստացել ծանոցուն յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ քարի դեր նրա մեղավորությունն ապացուցված չի հայաստանի հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով ողջուն սիրելի իջևան ողջուն սիրելի տավուշտիներ սիրելի ժողովուրդ Երեք վարչապետը վանաձորում հայտարարեց Պողպատիա հեղափոխության ողնարկի մասին։ Բայց յուրաքանչյուր հեղափոխության եւ այդ թվում Պողպատիա հեղափոխության հիմքում պիտի լինի ձեր Պողպատիա կամքը։ Դա մի բան է, որը տարիներ տասնամյակներ շարունակ Հայաստանում կոտրվել եւ votes-ն արվել է առաջին հերթին։ Այն մարտիկ Օփքեր որ շարունակաբար Հայաստանում ընտրակեղծիքների ինքնակատարելա գործող մեխանիզմ են ստեղծել եւ գողացել ձեր իշխանությունը դրանից առաջ նրանք գողացել են ձեր կամքը, կոտրել են ձեր կամքը եւ հունիսի 20-ին դուք նախ եւ առաջ պիտի ցույց տաք ձեր կամքի ողբաթյա ամրությունը սիրելի ժողովուրդ յուրաքանչյուր իշխանության գործունեության Արդյունքում նրա կատարած աշ, աշխատանքներին նայելիս կարելի է հասկանալ, թե այս իշխանությունը արդյոք մտածում է պետության մասին, տասնամյակների, հնգամ միակների, տարիների թե ամիսների չափույթով։ Մենք շատ հաճախ ենք խոսում այն մասին, որ եւ ժողովուրդն է խոսում մեր քաղուցած ճանապարհների մասին, մանկապարտեզների եւ դպրոցների մասին մայս ճանապարը բացի իր իրավական նշանակությունից շատ լավ ցույց է տալիս թե այդ իշխանությունը ռազմավարական ինչպիսի հերավորությամբ է մտածում սեփական պետության մասին այն իշխանությունը որը ճանապար է կառուցում պետության մասին մտածում է տասնամյակներ առաջ այն իշխանությունը որը մանկապարտեզ ու դպրոց է կառուցում պետության մասին մտածում է տասնամյակներ առաջ որը նշանակում է որ այդ իշխանությունը այդ պետության հետ կապում է իր ապագան, այլ իր եւ այդ պետության ու ժողովրդի ապագան տեսնում է նույն տեղում։ Բայց տեսեք թե ինչ են արել նախկին իշխանությունները։ Ճանապարհներ, որոնք մենք այսօր կառուցում ենք, եղել են պարզապես կարկատաններ։ Մանկապարտեզներ, որոնք մենք այսօր կառուցում ենք, ծեփականաշնորվել են եւ ծառայել որպես բիզնես ծրագրեր իրենց համար։ Դա պրոցներն է, որոնք մենք այսօր կառուցում ենք։ Նրանք դարձրել են այդ ինտրակեղծարության մեխանիզմի հերթական օղակը։ Եվ ահա այդպես։ Այդ ճանապարհների կարգատանների պես նրանք կարգատել են merpetutsian եւ ժողովրդի ճակատագիրը։ Եվ այդ կարկատանների ամենա մեծ դրոշը կրել է հայոց բանակը։ Եվ այդ բանակի կարկատանների ամենադաժան հետևանքները մենք տեսանք պատերազմի արդյունքում։ Եվ այսօր այդ կարկատաների իշխանությունները փորձում են հետ վերադառնալ որ շարունակեն կարկատել մեր ժողովրդի ապագան բայց մենք ասում ենք որ մենք ցույլ չենք տալու անցյալի վերադարձը եւ ցույլ չենք տալու անցյալի վրեժը ապագայից սիրելի ժողովուրդ այս կարոզարշավի ընթացքում տարբեր տեղական նախկին տեղական իշխաններ, թղային, باشի бозуկներ Փորձում են մարդկանց մոտ տարածել ինչ որ վախեր, կասկածներ եւ այլն։ Ես ձեզ այս ամբյունից խնդրում եւ կոչ եմ անում։ Բոլորին անխտիր, բոլորին ուղարկեք ամենահերըավոր, ամենահերըավոր անկյունը, ուղարկեք գրողի ծոցը, որտեղից նրանք ոչ մի վերադարձ չեն ունենալու։ Եվ դա անելու ամենալավ միջոցը լինելու է հունիսի 20-ին։ Սիրելի ժողովուրդ, Մենք այս օրերին շատ ենք խոսում մեր ճամանների անվտանգության մասին։ Եվ իսկապես դա մեր ամենակարևոր հարցն է։ Բայց մեր ճամանների արտաքին անվտանգությունը եւ ընդհանրապես ամեն բանը սկսվում է մեզանից։ Ամեն բան սկսվում է մեր այն ներքին ճամաններից, որոնք որ մենք կառուցում ենք մեր գիտակցության մեջ եւ մեր գործունեության մեջ։ Երբ ունիցի 20-ին դուք գնաք ընտրատեղամաս, Եվ մտնեք քվյախացիկ։ Պատկերավոր ասած դու կանգնելու ես մի մի այսպիսի քաղաքացիական խրամատի մեջ։ Եվ այդ խրամատից այն կողմ ձեզ նայելու է հակառակորդը։ Եվ ամեն պահի պատրաստ է լինելու ձեր եւ ձեր ապագայի վրա կրակ բացել։ Եվ այդ հակառակորդը ձեր վրա այդ քաղաքացիական խրամատից այն կողմ նայելու է Կաշառակերության եւ ամենաթողության աճկերով անցյալի նայելու է զորբայության եւ քրիմինալի աճկերով անցյալի նայելու է արտագախտի եւ անարթարության աճկերով անցյալի նայելու է հոկտեմբերի 27-ի աճկերով նայելու է մարտի 1-ի աճկերով եւ դուք Ձեր այդ խրամատուն կանգնած այդ օրը բիտի գծեք այն սահմանը որից այն կողում դուք պիտի թողեք այդ տանցյալը որը տասնամյակներ շարունակ կեղեկել է ձեզ։ Եվ այդ սահմանը որը դուք գցելու կառոցելու եք այդ քվյախիցիկում, դա աշխարհագրական սահման չէ։ Այդ սահմանն ածնելու է Բերթավանով եւ Վիճեվանով, գնալու է Ալավերդի, աստելու է Կապանով ու Տաթևով։ Այդ սահմանը Գյումրու արվարձաններից գալու ու հասնելու է Երևանի կենտրոն։ Մտնելու է Կասկադի սրճարանների, սեղանների վրայով ու գնա Սարյան փողոցի Գինտաներում նստած մարդկանց ոդքերին դիպչելով անցնի